Իմ գործընկերոջ կողմից մանրամասը ներկայացվեց Արսեն Ղազարյանն առաջադրված մեղադրանքի փաստական կողմը, իրավական հետևանքները։ Ինչպես նաև նշվեց, այս քրեական գործը ունի քաղաքական ենթատեքստ, որին չանդրադառնալ չենք կարող։ Տեսեք, հին թաղեր և խծաբերդ մարտական դիրքերը և 62 զինծառայողները գերեվարվեցին նոյեմբերի 9-ի պայմանագրի ստորագրումից հետո, և բնականաբար նշված դեպքը մեծ աղմուկ և դժգոհության ալիք բարձրացրեց թե զինծառայողների հարազատները և առհասարակ հասարակության կողմից, բարձրացվեցին հարցեր, ուղղվեցին հարցեր իշխանություններին, որոնք ողջամիտ էին։ Նման պայմաններում դեպքից մի քանի օրվա ընթացքում իշխանության տարբեր ներկայացուցիչները հանդես եկան հայտարարություններով և ներկայացրեցին այնպիսի հանգամանքներ, որոնց պայմաններում ըստ նրանց անխուսափելի է դառնում թե մարտական դիրքերի կորուստը և թե զինծառայողների գերեվարումը։ Դրանցից նշեմ ընդհանրապես վարչապետի ելույթը անվտանգության խորհրդում, որտեղ նա բառացիորեն տեսաձայնագրություններն էլ համացանցում կան, բառացիորեն նշում է, որ հին թաղեր և խծաբերդ մարտական դիրքերի վրա հարձակում են գործել ադրբեջանական ստորաբաժանումները, հատուկ ստորաբաժանումները, տեղեկություններ ունենք, որ դրանց մասնակցել են նաև թուրքական հատուկ ջոկատներ։ Նույնաբովանդակ հայտարարություններով տվյալ ժամանակահատվածում հանդես եկան նաև Արսեն Ղազարյանի հրամանատարությամբ ողջ մնացած և փրկված զինծառայողները իրենց կողմից ազատանում կազմակերպված ցույցի ժամանակ։ Բնականաբար նշված հարցերը պարզաբանում էին պահանջում և ցույցի ժամանակ անձինք պահանջում էին, որպեսի իշխանությունները ի վերջո սպառիչ պատասխան տան և կազմակերպեն գրիների անհապաղ վերադարձ։ Ցանկանում եմ նշել հարգելիներ, որ բոլորս հիշում ենք, թե այդ օրերին ինչ ցույցեր էին իրականացվում Երևանում Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի դիմաց, Շիրակի մարզում Շիրակի մարզպետարանի շենքի դիմաց, փակվել էին Երևան գյուղի ավտոմայրուղին և ի վերջո բոլորի հարցերը ունեին մեկ պատասխան. Հասկանալ ինչ է տեղի ունեցել և կազմակերպել գերիների վերադարձը։ Սակայն, ինչպես Արսեն Ղազարյանի և նրա հրամանատարությամբ ողջ մնացած զինծառայողների, այնպես էլ գերեվարված զինծառայողների և առհասարակ հասարակության լայն շրջանակին հետաքրքրող այդ հարցերի պատասխանները չտրվեցին թե քաղաքական իշխանությունների և թե զինվորական հրամանատարության կողմից։ Նման պայմաններում առաջացավ մի իրավիճակ, երբ իշխանությունները իրենց ուղված մեղադրանքի սխալը ներողություն սլաքը ուղղելու համար, ինչպես նշեց իմ կոլեգան, որոշեցին գտնել մեկ անձի և քաղության նոպխած դարձրեցին Արսեն Ղազարյանին, նրան մեղադրանք առաջադրելով։ Մեղադրանքի հանգամանքները մանրամասը նշվեց իմ կոլեգայի կողմից, դրան ևս անդրադառնալու անհրաժեշտություն չկա։ Սակայն վարույթն իրականացնող մարմինը նախաձեռնեց մի վարույթ, որի մեկ նպատակը մեկն էր՝ լրացնել տուժողների հարազատներին, իբր թե գտել են ցավալի դեպքերի մեղավորին և նրա նկատմամբ հարուցված քրեական գործով փորձեցին ուղղորդել տեղի ունեցողը։ Մասնավորապես բողոքի ցույցերը կառավարության շենքի աստիճաններից տեղափոխվեցին Արսեն Ղազարյանի տան բակ և բոլոր այդ բողոքի ալիքը ծավալված դժգոհությունները ուղղորդվեցին դեպի Արսեն Ղազարյանին։ Ինչ տեղի ունեցավ։ Մեր այդ համոզմունքը փաստարկվեց նաև միջնորդության խափամա միջոց կալանավորում ընտրելու միջնորդության ժամանակ։ Մասնավորապես պետք է նշեմ, որ դատարանը մի քանի անգամ օբյեկտիվ պատճառներով հետաձգել էր Արսեն Ղազարյանի միջնորդության քննարկումը։ Այդտեղ գտնվող լրագրողները մեծ մասը գիտեն, իսկ ովքեր չգիտեն, նշեմ, որ նախաքննության տվյալում նման միջնորդությունների քննարկումը հրապարակային չի լինում, այսինքն կալանավորում ընտրելու վերաբերյալ խափամա միջոցի քննարկման վերամասին ծանուցվում են պաշտպանը, մեղադրյալը և վարույթն իրականացնող մարմինը։ Այն օրը, երբ վերջնական քննարկում էր Արսեն Ղազարյանի նկատմամբ խափամա միջոց կալանավորում ընտրելու միջնորդությունը, այդ օրը մերժվեց դատարանի կողմից միջնորդությունը, պաշտպանական կողմը ներկայանալով դատարան, ականատես եղավ մի անսպասելի և տհաճ իրավիճակի, որտեղ տուժողների հարազատները ներկայ էին գտնվում դատարանի բակում և տեսնելով պաշտպանական կողմին անմիջապես սկսեցին սպառնալիքներ և հայհոյանքներ տեղալ թե Արսեն Ղազարյանի և թե պաշտպանի հասցեին։ Դատական իստի ժամանակ պաշտպանական կողմը հարց բարձրացրեց
դրսեց դատարանի առջև եւ փորձեց ճշտել՝ դուժողները տեղեկացված են արդյոք դատարանի կամ դատարանի աշխատակազմի կողմից տեղի ունեցող դատական նիստի վայրի եւ ժամանակի մասին, ինչին դատարանը պատասխանեց բացասաբար բնականաբար. Նման պայմաններին բոլորիս էլ հասկանալի է, որ պաշտպանական կողմին ձեռնտու չէր այդ ժամանակ հրապարակային դաշնակցության քննարկումը եւ մեզ որպես ողջամիտ վարկած մնում էր մեկ հանգամանք, որ դուժողների հարազատները տեղեկացվել են վարույթն իրականացնող մարմնի կողմից, ավելին նրանք հենց նրանց միջոցով էլ կողմից էլ ուղղորդվել են, որպեսզի ներկայանան դատարանի բակ եւ կազմակերպեն այսպես ասած այդ բողոքի ակցիան։ Մեր կարծիքով այդ ակցիան մեկ պատակ է հետապնդում, որպեսզի դատարանի վրա ճնշում գործադրվի, հաշվի առնելով թե դուժողների հարազատների հուզական վիճակը, թե գործի առանձնահատկությունները եւ թե այն հանգամանքը, թե ինչքան զգայուն է հասարակությունը տվյալ թեմայի վերաբերյալ։ Դատական նիստի ավարտից հետո, երբ պաշտպանական կողմը դուրս եկավ դատարանի շենքից եւ դուժողների հարազատները տեսնելով, որ Արսեն Ղազարյանը ազատության մեջ է, այսինքն չի կալանավորվել, ավելի զայրացան, ավելի բուրըն կերպով սկսեցին հարցակում գործել եւ սպառնալիքներ եւ հայհոյանքներ էին ուղում պաշտպանական կողմի հասցեին, պաշտպանական կողմը կարողացավ դատարանի շենքից հեռանալ այդ պայմաններում միայն ոստիկանների ուղեկցությամբ։ Հիմա տեսեք, նման պայմաններում մենք ինչի ենք ենթադրում, որ ավելի քան համոզված ենք, որ վարույթն իրականացնող մարմինը նախաձեռնել է այս շինծու մեղադրանքը, որպեսզի քաղության նոխազ, ինչպես արդեն նշվեց, դարձնեն Արսեն Ղազարյանին։ Տեսեք, վարույթն իրականացնող մարմինը եւ իշխանությունները իբր թե հայտնաբերել են 5 թաղեր եւ ծաբերտ մարտական դիրքերը կորուստ տալու մեղավորին եւ 62 զինվորների գերեվարումը տեղի ունեցել ըստ նրանց Արսեն Ղազարյանի մեղքով։ Հարցը առաջանում, թե ինչու իշխանությունները այդ մասին չեն բարձրաձայնում, չեն հրապարակում, չեն հանրայնացնում, որովհետեւ ըստ էության նրանք գտել են այդ միակ մեղավորին, ով ում պատճառով դա տեղի է ունեցել։ Ցանկանում եմ միանգամից պատասխանել նաև քնչական մարմինների հակափաստարկին, որ տվյալ փուլում նախաքննությունը գաղտնի է եւ նման պայմաններում չեն կարող շատ տեղեկատվություն տրամադրել, ապա մենք բոլորը սականատես ենք եղել բազմաթիվ անգամ քնչական մարմինների կողմից, դեռևս նախաքննության սկզբնական փուլում մեղադրական դատավճիռներ հիշեցնող պաշտոնական հրապարակումների։ Մեր պնդմամբ, մեր կարծիքով, նման հայտարարություններով իշխանությունները հանդես չեն գալիս մեկ պատճառով, մեկ պատճառաբանությամբ։ Եթե հանրայնացնեն գործի այսպես ասած հանգամանքները, տեղեկացվի հասարակությունը, որ ի վերջո գտնվել է այն մեկ մեղավորը, ով պետք է պատասխան տա մարտական դիրքերի կորստի եւ 62 զինծառայողների գերեվարման համար, ապա բոլորին պարզ կդառնա, որ առաջադրված մեղադրանքը շինծու է, քրեական գործը ուղղորդված է եւ որ մեկ անձի պատճառով եւ մեղավորությամբ չէր կարող տեղի ունենալ նման լայնամասշտաբ գործողություն իրենից պարունակող ոչ միայն զինվորական, այլ նաեւ քաղաքական խութեր ունեցող դեպքը։ Դա բացառապես մեկ հոգու պատճառով եւ մեղավորությամբ չէր կարող տեղի ունենալ։ Նաեւ ցանկանում եմ նշել, որ այս առումով մենք գտնում ենք, որ ի վերջո սույն քրեական գործի հարուցումը Արսեն Ղազարյանի մասնակցությամբ, Արսեն Ղազարյանի վերաբերելի մասով նրան մեղադրանք առաջադրել է, ունի մեկ հասցեատեր, մեկ հարթություն, եւ դա դուժողների հարազատներն են, եւ ունի մեկ նպատակ, որպեսզի իրենց կողմից մեղադրանքի սլաքը ուղեն Արսեն Ղազարյանի ուղությամբ եւ դուժողներին առժամանակ լրացնեն, փորձեն լրացնեն, որպեսզի իբր թե իշխանությունները եւ վարույթ իրականացնող մարմինը կատարում է աշխատանք եւ իբր թե իրենց հարազատների գերեվարումը տեղի է ունեցել Արսեն Ղազարյանի պատճառով։ Ամփոփելով Օգրյալը, գտնում ենք, որ այնուամենայնիվ վստահ ենք, որ այնուամենայնիվ ճշմարտությունը բացահայտվելու է, բոլոր մեղավորները պատասխան են տալու եւ այս առումով ցանկանում եմ եւս մեկ անգամ նշել, որ ցավում ենք դուժողներին եւ դուժողների հարազատներին եւ բոլորս անհամբեր սպասում ենք դեռես Ադրբեջանի Հանրապետությունում գերի մնացած մեր քաղաքացիների վերադարձին։ Շնորհակալություն։ Thank you.